Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում շարունակվում է զանգվածային անկարգությունների իշխանությունը զավթելուն, սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղված հրապարակային կոչերի եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին եւ կառավարությանը պարտադրելու դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225-րդ հոդվացի 1-ին, 2-րդ եւ 4-րդ մասերով, 301-րդ հոդվացով եւ 301.1 հոդվացի 1-ին մասով հարուցված քրեական գործի նախաքննությունը, որի ընթացքում ձեռք բերված բավարար ապացույցների համակցության պայմաններում վարույթն իրականացնող մարմնի կողմից քրեական հետապնդումներ են հարուցվել զանգվածային անկարգության շուրջ 4 տասնյակ մասնակիցների կամ կազմակերպիչների նկատմամբ, որոնցից ներկայումս 10-ը անձի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը, 5 անձ ձերբակալվել է, իսկ մնացած անձանց նկատմամբ ընտրվել է անազատության հետ չկապված խափանման միջոցներ։ Ընդ որում, նախաքննական մարմնի կողմից ձեռնարկված արդյունավետ քննչական եւ այլ դատավարական գործողությունների, ինչպես նաեւ դրանց զուգահեռ իրականացված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում հնարավոր է եղել բացահայտել եւ քրեական հետապնդումներ հարուցել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի կյանքի եւ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրած Հայաստանի Հանրապետության կառավարության, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի շենքերում ջարդ կամ գույքի ոչնչացում, վնասում իրականացրած Հայաստանի Հանրապետության Շապետին տրամադրված Երևան քաղաքի Զորափի 74 հասցեում գտնվող առանձնատանից գույքի բացահայտ հափշտակություններ կատարած անձանց նկատմամբ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քննչական գործողությունների արդյունքում պարզաբանվել են նաեւ շուրջ 7 տասնյակից ավելի անձանց ինքնությունը, ինչպես նաեւ ճշտվել են զանգվածային անկարգության այլ մասնակիցների տվյալները, որոնց հայտնաբերման ուղղությամբ իրականացվում են որոնողական, փնտրողական աշխատանքներ։ Քրեական հետապնդումներ են հարուցվել եւ իրականացվել նաեւ սոցիալական ցանցերում լայն տարածում ստացած տեսագրություններում պատկերված անձանց գերակշիռ մասի նկատմամբ, այդ թվում Հայաստանի Հանրապետության կառավարության նիստերի դահլիճում գույքի ոչնչացում կամ վնասում իրականացրած իգական սեռի երկու ներկայացուցիչների, Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանի նկատմամբ բռնություն գործադրած անձի, Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում վարչապետի ընդունարանի դուռը վնասող, Հայաստանի Հանրապետության կառավարության նիստերի դահլիճում, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի շենքերում ջարդ, գույքի ոչնչացում կամ վնասում իրականացրած Ազատություն ռադիոկայանի գրասենյակում զանգվածային անկարգության կազմակերպիչների, նույն վայրում բռնություն գործադրելու կոչ անող անձանց, որոնց գերակշիռ մասը վարույթն իրականացնող մարմնին տվել է խոստովանական ցուցմունքներ և զղջացել կատարածի համար։Հրապարակ, տեսանք ընդեղ մարդիկ հավաքված էին, մի քիչ խմած ենք եղել, ասենք տեսանք ինչ են կատարվում ու հասկացանք, որ Արցախի հարցն է լուծվում ու սկսանք դռները ջարդելը, բարձրացանք վերև, ջարդեցինք ընդեղ ու բանը, քույրս հեռուստացույցը ջարդեց, ես աթոռները, թղթերը պատրեցինք, կատեցի մի խումբ ժողովրդի մոտիկացանք, նրանց հասկանանք ինչ է պատահել, հասկացանք խոսքը գնում է Արցախի մասին, մենք էլ ալկոհոլի ազդեցության տակ բոլորի հետ բարձրացանք շենք, սկսեցինք կոտրել, կոտրել ենք հեռուստացույց, պատրել ենք դոկումենտներ, գույք, նմանատիպ բաներ, զղջում եմ Արացիս համար, ներողություն եմ խնդրում, խնդրում եմ ներեք ինձ, կառավարելով ինձ, կոտրեցի կառավարության շենքի պատուհանը, ներխուժեցի ներս, ինչի համար շրջեցի, ինչի համար զղջում եմ Արարքի համար։ Ժողովուրդ հեղափոխություն էինք անում, ամեն ինչ անում էինք, որ սրանգային հողերը հանձնեին, հիմա ով քնաշի սաղդ գալիս եք հրապարակ, սաղդ գալիս եք կառավարության շենք, ո՞վ է եղել հեղափոխության,
Ով է եղել հեղափոխություն անող, հենց հիմա թող Հելնիկը հրապարակ, ով որ հայրեն ասել է, ով որ չի ուզում, որ մեր հողերը մեր զինվորների, մեր մահացած նահատակվածների, մեր ամբողջ 30 տարվա, մեր ամեն ինչը գցեց այդ ջուրը։ Նոյեմբերի 10-ին տեղեկանալով Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի եւ Ադրբեջանի Հանրապետության միջև կնքված պայմանագրին հուզմունքից ելնելով, տալով պորտկումներ, մտնելով լայվ եւ անբարեհուճ խոսքեր ասելով, հնովելով կառավարությանը, ժողովրդին կոչ արեցի գնանք կառավարության հրապարակ, կառավարության շենքի դիմաց։ Լինելով գարեջրի ազդեցության տակ, ես նման կոչ արեցի, որի համար զղջում եմ, որի համար չէի ուզի, որ դա լիներ, կներեք իմ պահվածքի համար։ Եկել եմ կառավարություն, ժողովրդը հավաքված էր, տես սար լցվել են, ներս մտել եմ, տեսել եմ խոսնակին, Մանե Գևորգյան։ Տաշ միջադեպ ա եղել, մազերից քաշել եմ իրա, ես որպես հայ տղամարդ ներողություն եմ խնդրում հայ կնոջից, Մանեից, զղջում եմ կատարվածի համար, Մանե Գևորգյան, որպես հայկին ներողություն եմ խնդրում ձեզանից։ Միևնույն ժամանակ վարույթն իրականացնող Մարնի կողմից հետևողականորեն միջոցներ են ձեռնարկվել զանգվածային անկարգության կազմակերպիչներին կամ ղեկավարներին հայտնաբերելու ուղղությամբ, որի ընթացքում քրեական գործով ձեռքբերված փաստական տվյալները, այդ թվում զանգվածային անկարգությունների մասնակիցների դեպքին ականատես անձանց հարցաքննություններով, դեպքի վայրի զննության ընթացքում հայտնաբերված տեսախցիկների զննությամբ արդեն իսկ ձեռք են բերվել փաստական տվյալներ զանգվածային անկարգությունների կազմակերպիչների ունեցած դերակատարության և զանգվածային անկարգությունների մասնակիցների գործողությունները հենց դեպքի վայրում ղեկավարելու, ուղղորդելու վերաբերյալ։ Մասնավորապես, քրեական գործով ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ զանգվածային անկարգությունների ընթացքում, հատկապես հակաիշխանական հայացքներ ունեցող քաղաքական գործիչների, համախոհների ակտիվ դերակատարության վերաբերյալ, ովքեր աչքի են ընկել դեպքի վայրում գույքի ոչնչացում կամ վնասում իրականացնելու կամ նույնաբնույթ այլ ակտիվ վարքագծով։ Քրեադատավարական թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկվում են համապատասխան միջոցներ զանգվածային անկարգության կազմակերպիչների կամ մասնակիցների ամբողջական շրջանակը պարզելու, նրանց գործողություններն անհատականացնելու և համարժեք քրեաիրավական ներգործության միջոցներ ձեռնարկելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։